օրը 160 ժամ արդեն մենք բլոկադայի մեջ ենք։ Կյանքը շարունակվում, մենք գնում ենք առաջ, ոչ մի բան չի փոխվել մեր որոշման մեջ, որ մենք պետք է միակ տարբերակնա պիտի գնանք առաջ այն ձևով, որ մեզ մեր աշխատությունը պահպանենք և հետ ինչ այն ձևով մենք կարողանանք իսկապես վստահենք, որ այդ քայլերը մեզ չեն ավելի դժվար վիճակի մեջ նայելու։ Չեմ ուզում երկար խոսեմ, երեկ եղել եմ Մարտունիում և ճակուրախում այդ հանդիպումը անցնելուց և Մարտակերտում մի օր առաջ, այսօր ասկերանում եմ ունենալու։ Եվ Մարտունիի հանդիպումը ինձ մի քանի հետաքրքիր մտքեր ներեցին և երկարացուցներ, որտեղ ուզում էի ասեի առաջինը, ուրախ է տեսնել քան մարդ, քան հավաքվել էին մարդիկ իսկապես, որ հետաքրքրված էին։ Ինձ թվում է մի քիչ ֆորմատը չստացվեց այն ձևով, որ պետք է որտեղ մի քանի հոգի դոմինատով մենակ իրանք էին հարց տալիս, և դա իհարկե ի վերջո ժողովրդի որոշումն է, բայց ստացվեց, որ 3-4 հոգի իրանց հարցերով, իրանց ակտիվ դիգորոշման չտողեցին ընդհանուր մարդկանց մոտ հնարավորություն չտողեցին իրանք էլ ինչ ձևով հարցեր տան և մասնակցել են ծառայությանը, ինձ թվում է դա ուղղակի պետք է մենք հասկանանք։ Երկրորդը, մենք պետք է դա հասկանանք և ինչ ձևով կազմակերպենք, դուք ինքներ եկաք, դուք մարդունցներ եկաք, մենք տենց, որ դուք զգաք, որ դա աշխատում է ձեր համար, եթե դուք դեր ձեր ձեռը տալիս, շատ բարի, եթե չէ, դուք պետք է անդառնաք, ոչ թե ինչ-որ մենք երևից շուման մեկը ձեզ։ Կները կտրվեց կապը և հետո զան երդի նախագահի հետ խոսացին, դրա համար տներեք այս լայվը կտրվեց, դա Կյանքը այս մենք ապրում ենք իսկապես չինարժան ժամանակ, դրա համար պետք է պատրաստենք ամեն ինչի։ Երկրորդ մասը ուզում եմ ասել, որ շնորհակալ եմ այն մարդու, որ ուղարկի դա ինձ վիդեոն, մոտ կապված 92 թվականի, ես ուզում եմ այս պոստից հետո դուք միայն տեսնեք, և ցավոք սրտի նույն խնդիրներն են, նույն բաներն են մնացել, և մյուս կոմից ես վստահ եմ, որ մենք հաղթահարենք դա, ամեն ինչը գնահատենք առաջ, և ես տեսնում եմ և ժողովրդի կոմից, և ընդհանուր հարողջ մասը հասարակության ուզումա և պատրաստ է փոփոխությունների, դուք որոք պատրաստ եք, ուզում եք, որ մենք սկսենք փոփոխությունները, և մենք սկսենք այդ ճանապարհով գնալու, դուք աջակցելու եք։ Ես հանդիպել եմ նույն ժամանակ ծովատեղ գյուղի համայնքի ղեկավարի հետ, մենք խոսացել ենք, հասկացել ենք այդ անտարբերության մասին, ավելի պարզվել է և այդ ինֆորմացիայի խնդիր կա, բայց մեկը ես պայքարում եմ և արդարության համար, և պայքարում անտարբերության դեմ ամեն ինչ անելու, մենք անտարբերություն դուզվել է համար, ես Ռուբեն Վարդանյան ստացել եմ երկու դեպքի հետ կապված, բայց ես ուզում եմ ասեմ, որ դա շնորհակալելու է մեր պայքարը դեպի այն կողմը, որ մենք ունենք անտարբերություն և արդարություն, և ուրիշ ճանապարհ մենք չունենք, միակ ճանապարհը մենք կարանք հաղթահարենք այդ դժվարությունները, եթե մենք իրար հետ միասին իրար հավատանք, իրար հարգենք և գնանք առաջ միասին։ Շնորհակալություն, հաջողություն մեզ բոլորին։